Ողջույն ընկերներ, առաջարկում եմ պատրաստել մեր ընտանիքում տարիներ շարունակ պատրաստվող համեղ ու նուրբ նրբաբլիթի շերտեր։ Առաջարկելու եմ նաև համեղ միջուկի տարբերակ, որը տարբերվում է մեր ավանդական տարբերակից։ Եվ այսպես պատրաստենք խմորը։ 3 ձուն լցնում ենք խորը տարայի մեջ, ավելացնում 1 թեյ գթալ աղ, 1.5 թեյ գթալ շաքարավազ և մի փոքր հարում մինչև մասան դառնա համասեռ։ Այնուհետև ավելացնում ենք 3 բաժակ սենյակային ջերմաստիճանի կաթ։ Խառնում ենք և ավելացնում 2.5-ից 3 բաժակ ալյուր։ Կարող եք իհարկե ավելացնել 1 բաժակ կաթ, հետո 1 բաժակ ալյուր, նորից 1 բաժակ կաթ, այդպես հերթականությամբ ավելացնել և խառնել, որպեսզի գնդիկներ առաջանալու հավանականությունը հասցնեք նվազագույնին։ Ես ավելացնում եմ 2.5 բաժակ ալյուր։ Ուշադրություն դարձրեք, որ բաժակները միևնույն չափն ունեն։ Համասեռ դարձնելուց հետո ավելացնում ենք 1-ից 1.5 բաժակ եղման ջուր։ Ինչու 1-ից 1.5 բաժակ, քանի որ հնարավոր է մասան լինի թանձր, ինչպես իմ դեպքում է, եւ անհրաժեշտություն լինի ավելացնել եւս կես բաժակ։ Վերջում ավելացնում ենք 3 ճաշի գթալ ձեթ եւ լավ խառնում։ Եթե գնդիկներ են առաջացել, կարող եք մաղով անցկացնել զանգվածը։ Թողնում ենք խմորը հանգստանա 15-20 րոպե, որից հետո սկսում ենք թխել լավ տաքացրած թավայի մեջ։ Նրբաբլիթների շերտերը կարող են ունենալ տարբեր տրամագիծ եւ հաստություն, դրանից կախված կլինի նրանց քանակը։ Սովորաբար մեկ չափաբաժնից ստացվում է 38-ից 42 հատ նրբաբլիթի շերտ։ Կրկին նշում եմ, կախված տրամագծից եւ շերտի հաստությունից։ Թխելու ընթացքում, եթե նկատում եք, որ մասան թանձրանում է, կարող եք մի փոքր եռացրած ջուր ավելացնել։ Արդյունքում ստանում ենք այսպիսի նուրբ ծակոտկեն շերտեր։ Այժմ շերտերը կարող ենք լցնել ցանկացած միջուկով, որը որ սիրում ենք։ Ես այսօր առաջարկելու եմ համեղ քաղցր տարբերակը։ Եվ այսպես թավայի մեջ լցնում ենք բալ, ավելացնում ենք շաքարավազ ըստ ճաշակի եւ դնում կրակին։ Մի փոքր խառնելուց հետո այն սկսում է ջուր արձակել, առանձին տարայի մեջ խառնում ենք 1 թեյ գթալ եգիպտացորենի օսլան և ջուրը։ Լցնում ենք եռացող մասայի մեջ։ Արագ-արագ խառնում ենք, քանի որ մասան շատ արագ սկսում է թանձրանալ։ Թողնում ենք կրակին այնքան, մինչև ստանանք թանձր մասսա, իհարկե անընդմեջ խառնելով։ Իհարկե բալի փոխարեն կարող եք օգտագործել նաև այլ հատապտուղներ։ Տեղափոխում ենք այլ տարայի մեջ, որպեսզի շուտ սառչի, և պատրաստում ենք կաթնաշոռային զանգվածը։ Վերցնում ենք 180 գրամ կաթնաշոռ, իհարկե քանակը կախված է ձեր նրբաբլիթի շերտերի քանակից։ Ավելացնում ենք ձու և շաքարավազ ըստ ճաշակի։ Իհարկե կարող եք շաքարավազ առհասարակ չավելացնել, եթե չեք սիրում։ Լավ խառնում ենք, ավելացնում ենք նաև մի պտղունց վանիլին համի համար և միջուկը պատրաստ է։ Արդեն կարող ենք ձևավորել նրբաբլիթները։ Վերցնում ենք կարմրացրած մասով շերտը, վրան լցնում ենք կաթնաշոռային զանգվածը, այնուհետև բալով զանգվածը, որը արդեն բավականին սառած է լինում, կողքերը ծալում ենք և փաթաթում հետևյալ կերպ։ Նույն կերպ ձևավորում ենք մյուս նրբաբլիթները։ Եթե բալով միջուկ չեք սիրում, կարող եք այս միջուկը չավելացնել և փաթաթել միայն կաթնաշոռով։ Այս տարբերակը շատ հարմար է նախաճաշի համար, շատ համեղ է ստացվում։ Ահա այսպես ձևավորում ենք բոլորը և դասավորում ենք ջեռոցի տապակի կամ հրակայուն տարայի մեջ, ինչպես իմ պարագայում է։ Վրան հալեցրած կարագ ենք քսում և դնում 180-աշճան տաքացված ջեռոց, մինչև գեղեցիկ ոսկեգույն երանգ ստանալը։ Եթե չեք ուզում մակերեսը կարմրի, կարող եք ծածկել փայլաթղթով։ Հանում ենք ջեռոցից և մատուցում, ինչպես տաք, այնպես էլ սառը վիճակում։ Ի դեպ ասեմ, ինձ շատ է դուր եկել սառը վիճակում։ Բայց քանի որ ճաշակին ընկեր չկա, դուք փորձեք և գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում։ Այսօրվա համար այսքանը, բարի ախորժակ։